Ես մի հարց ունեմ, նախ ունենք ստատիստիկա արդյոք, երբ օրինակ արդեն դատանում է գործը, դատավորը հիմնականում տալիս է առաջին դեպքում առաջին հանցագործության պարագայում պայմանական, ոչ պայմանական պատիժ, խափանման միջոցը, ասենք տնային արգելք եւ այլ կամ ստորագրություն չբացակայելու։ Արդյոք ունենք ստատիստիկա, թե ինչքան է դրանից հետո կրկնահանցագործություններ տեղի ունենում։ Երկրորդ հարցս վերաբերվում է երկրորդ հարցը արձագանքի ընթացքում կտամ։ Շնորհակալ եմ, մեր դիտարկումներով ունենք նման դեպքեր, մեծամասնությամբ ստորագրություն չհեռանալու մասով խափանման միջոց է ընտրվում, ունեցել ենք տնային կալանք եւ եթե տնային կալանք կամ ազատազրկման հետ կապված խափանման միջոցներ ենք ունենում, այստեղ անպայման համակցություն է լինում մեկ այլ հանցագործության հետ, այս պարագայում այս դեպքերով մեծամասնությամբ մենք չենք ունենում ազատազրկման հետ կապված խափանման միջոցներ։ Ունեցել ենք տնային կալանք, մեկ դրվագ հիմա գիտեմ, որ ունենք եւ տնային կալանքի ժամանակահատվածում կրկին անգամ կատարվել է գողություն քաղաքացու կողմից։ Ասեմ երևի 99%-ով չի կիրառվում։ Այստեղ հարցը կիրառվելը չի, հարցը երբ որ պայմանական է լինում պատիժը կամ օրինակ չգիտեմ տնային կալանք է լինում, դրանից հետո ունենք թվային տվյալներ, ինչքան է կրկնահանցագործությունը։ Այո։ Եվ